Թագուհի Թովմասյան։ Շնորհակալություն։ Տիկին Ավանեսյան, հարցս վերաբերում է եւ գրավոր եւ բանավոր ընթացակարգով ձեզ բազմիցս ուղղված Վարդենիսի հիվանդանոցին։ Վերջին անգամ դուք Վարդենիսում էիք եւ երբ որ քաղաքացիները դիահերձարանի մասով սուր հարցին ի պատասխան ուղղված վարչապետին, լսեցին ձեզանից պատասխան, որ հիվանդանոցը կառուցվում է։ Բայց քանի որ ես գիտեմ, որ որևէ տեղ որևէ շինարարական աշխատանք չկա, ես նաև ձեզանից գրավոր պարզաբանում պահանջեցի, թե որտեղ է կառուցվում, ու պարզվեց, որ դեռ փաստաթղթային փուլում է եւ կան իրավական որոշակի գործողություններ մինչեւ շինարարության ընթացքը։ Ես ուզում եմ դուք ազգային ժողովի բարձր ամբիոնից վերջնականապես հստակ ասեք ժամկետներ, երբ է կառուցվելու Վարդենիսի հիվանդանոցը, որի մեջ կլինի դիահերձարան եւ որի հարցը այդքան սուր կա ազգաբնակչության շրջանում եւ որը չի շրջանցվում որևէ տեսակի հանդիպում, կլինի իշխանության ներկայացուցիչների հետ, թե ընդդիմության։ Եվ երբ որ դուք ասում եք, որ հանգիստ եղեք, կառուցվում է, կառուցվելը նշանակում է որոշակի գործողություն շինարարության ընթացքի վերաբերյալ, բայց այդպիսի ընթացք գոյություն չունի։ Եթե կա, խնդրում եմ, ինձ ցույց տվեք, ինձ ասեք հասցեն, ես գնամ, գուցե դուք ուրիշ հասցեում եք սարքում, այն ինչ որ փաստաթղթերում չի նշված, եւ տեսնեմ որտեղ է կառուցվում։ Եթե ոչ, ապա խնդրում եմ հստակ ասել ժամկետները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, տիկին Թովմասյան։ Ուզում եմ ասեմ, դուք էլ այդ բարձր պատգամավորի խոսափողից կխնդրեմ կեղծ թեզ չդնեք իմ բերանը եւ հետո դրա վերաբերյալ հարց տաք։ Ես ասել եմ, որ Վարդենիսի բժշկական կենտրոնը վերանորոգվում է եւ այն արդեն իսկ ամփոփման շրջանում է։ Ես ասել եմ, որ Վարդենիսի բժշկական նոր կենտրոնի նախագիծը արդեն իսկ հրապարակված է եւ ձեր բազմաթիվ հարցումներին ի պատասխան հանրային տեղադրել ենք, թե ինչ բժշկական ենք կենտրոն ենք կառուցելու։ Եվ ես ասել եմ, որ նոր կառուցվող բժշկական կենտրոնում կլինի նաև այդ ծառայությունը։ Սա է իրականությունը եւ կխնդրեմ իրականությունից դուրս այլ բաներ չվերագրել ինձ։ Այո, մեր հանձնառությունն է, որ մեր քաղաքացիները պետք է ունենան լավագույն բժշկական կենտրոն եւ այս նախագիծը իսկապես լինելու է մեր որպես նոր կառուցված բժշկական կենտրոն մոդելայիններից։ Բայց քանի որ այն ժամանակ է պահանջելու կառուցել, մենք նաև այս պահին ներդրում իրականացրեցինք Վարդենիսի գործող բժշկական կենտրոնում եւ պայմանները լրիվ այլ նորմալ ստանդարտներին բերեցինք եւ շարունակելու ենք։ Այնտեղ նաև նոր սարքավորումներ ենք անընդհատ թարմացնում եւ ապահովելու ենք մեր քաղաքացիներին որակյալ բուժօգնությամբ, մինչեւ որ ըստ մեր կապիտալ ծրագրերի շրջանակներում կունենանք նոր բժշկական կենտրոն, որի մեջ էլ նորից կրկնում են, կլինեն նաև դիահերձման համար նախատեսված ծառայություններ։ Տիկին Ավանեսյան, կեղծիքներ տարածելու հարցում վարպետությունը փնտրեք այլտեղ։ Եվ դա ձեր խոսքն էր։ Ես այս մեր հարց ու պատասխանից հետո ձեր ուղիղ խոսքը կհրապարակեմ, որտեղ դուք բառացի ասում եք, որ կառուցվում է։ Եվ ես չեմ հարցնում Վարդենիսի գործող հիվանդանոցի վերանորոգման մասին, ես ամենևին դա տարանջատում եմ մյուս հարցից։ Ես խոսում եմ ձեր ասած նոր կառուցվող հիվանդանոցի ժամկետների մասին, որ հիմա դուք էլի չասացիք։ Ասեք ժամկետներ, երբ է սկսվելու, երբ է ավարտվելու շինարարությունը։ Ես տալիս եմ պարզ հարց եւ ոչ թե վիրավորում եմ ձեզ ու փոխադարձ ակնկալում եմ նույն վերաբերմունքը։ Եվ կեղծիք տարածողը դուք եք այս դեպքում, որովհետեւ դուք հայտարարել եք վարչապետի ներկայությամբ վարդենիսցիների մոտ, որ կառուցվում է հիվանդանոցը եւ կլինի կառուցվող հիվանդանոցում դիահերձարան, բայց հիմա պարզվում է եւ այդ ժամանակ էլ պարզ էր, որ հիվանդանոցը չի կառուցվում։ Խոսքը ժամկետների մասին է, ամբիոնից հայտարարեք ժամկետներ։ Տիկին Թովմասյան, Վարդենիսում կառուցվում է բժշկական կենտրոն եւ նորից ընդգծում եմ, որ կառուցումը իրենից ներկա ունի իր որպես շրջափուլերում նախագիծ, նախագծի հաստատում, այնուհետև շինարարության մրցույթ, շինարարություն, ավարտական ակտ, լիցենզիա եւ շահագործում։ Նորից ասում եմ, որ Վարդենիսի հիվանդանոցի նախագիծը արդեն ավարտվել է եւ այդ փորձաքննությունների շրջանակներում է։ Մինչեւ տարվա վերջ մենք կունենանք շինարարության մրցույթ։ Երբ որ կունենանք շինարարության մրցույթը, այդ ժամանակ էլ պարզ կդառնա շինարարական ընթացքի տարիների ժամանակի հստակ շրջանակը։ Այդ ժամանակ էլ կհրապարակենք։ Այս պահին ես չեմ կարող ներկայացնել շինարարության ժամկետ, որովհետև դեռ շինարարության մրցույթ հայտարարված չէ։ Իսկ մեր ընթացակարգերով այդ ժամկետները հստակեցվում են շինարարության մրցույթների հայտարարման ժամանակ։ Շնորհակալություն, տիկին նախարար։